Այս իրավիճակը, այո, բարթանում է իրավիճակը, բայց այդ իրավիճակի բարթացումը կախված է այն գործոնների հետ, որոնց մասին ես ասացի։ Հիմա մենք ինչ ենք արել, ինչ ենք քննարկել, ինչ ենք որոշել։ Մենք բնականաբար առաջինը մենք պետք է ամենախստագույն հսկողություն սահմանենք անվտանգության կանոնների պահպանման վրա, հիմնարկ ձեռնարկությունների, արդյունաբերական ձեռնարկությունների, սպասարկման ոլորտի ընկերությունների վրա, եւ ընդ որում մենք այստեղ եւ պատժողական քաղաքականություն ենք վարելու, եւ նաեւ մարդկանց հետ հաղորդակցվել, հասկանալ, բացատրել, որ պետք է ուշադիր լինենք բոլորս։ Ընդհանրապես շատերը անլուրջ են վերաբերվում նաեւ այս տրամաբանությանը, բայց ես ուզում եմ ասել, որ դա ինձ համար կոնկրետ գաղափարախոսական հարց է, գաղափարախոսական հարց։ Մարդկանց գիտակցության հետ աշխատելը իմ ճանաչած ամենախորքային մեթոդն է։ Այո, մենք ամեն անգամ կնախընտրենք մարդկանց բացատրել, ներկայացնել, և մեզ համար իմ բանաձևը ինչպես 10 տարի, 15 տարի առաջ եղել է նույնը, իրականության փոփոխության գործիքը անհատի փոփոխությունն է ամեն իրավիճակում, կորոնավիրուսային իրավիճակի փոփոխության գործիքը անհատի վարքագծի փոփոխությունն է, անհատական վարքագծի փոփոխությունը, եւ մենք պետք է մեր թիվ 1 գործիքը հիմա էլ էլի մնում է անհատական վարքագծի փոփոխությունը, եւ ես անձամբ այդ ուղերձով եմ դիմում մեր քաղաքացիներին, բայց իհարկե նաեւ վարչական որոշակի լծակներ մենք կգործադրենք, այն իհարկե միջև հիմա էլ պարետատունը դա կիրառում է, բայց այն սրճարանները, ռեստորանները, արտադրական ձեռնարկությունները, բանկերի մասնաճյուղերը, չգիտեմ, բոլոր վարսավիրանոցները, որոնք անվտանգության կանոնները չեն պահում, դաժան ձևով փակվելու են, ուղղակի փակվելու են, եւ ես հիմա հրահանգ եմ տվել, որ փակելիս նրանք, ովքեր տենց կրկնակի խախտումներ են անում, չբավարարվել 24 ժամ փակելով, պետք լինի մի ամսով է պետք փակել, պետք լինի 15-ով, այսինքն երկար ժամկետներով, որպեսզի ընդ որում նաև այդ իրավախախտների անունները պետք է հրապարակվեն, որպեսզի մարդիկ իմանան, որ այդ վարսավիրանոց, այդ ռեստորան, այդ սրճարան գնալը անվտանգ չի համաճարակաբանական առումով։ Հիմա անդրադառնամ, բայց նաև մենք որոշակի մեր միջոցառումներում հետազոտությունների հիման վրա որոշակի փոփոխություններ ենք մտցնելու։ Հիմա անդրադառնամ նաև այն հարցին, թե ինչու եմ դիմակով։ Նախ ասեմ, որ ես հիմա դիմակով եմ համաձայն սահմանված կանոնի բոլոր այն դեպքերում, երբ որ աշխատասենյակում միայնակ չեմ։ Հիմա այս պահին միայնակ եմ, բայց քանի որ ասելիքս կոնկրետ կապված է դիմակի հետ, այդ պատճառով եմ դիմակով, և ուզում եմ ներկայացնել ձեզ հետևյալը։ Մեր մասնագետները այսպիսի մի հետազոտություն են արել, մի րոպե այնպես անեմ, որ լավ երևա, և այս հետազոտության իմաստը մոտավորապես հետևյալն է, որը ցույց է տալիս, որ դիմակի կրման կարգապահությունը, դիմակի կրման կուլտուրան մեզ հնարավորություն կտա զրոյացնել դեպքերը։ Այսինքն, եթե մենք կրենք դիմակ, այստեղ բանաձևը մոտավորապես հետևյալ կերպ է, թիվը արդյունքը ստացվում է դիմակի որակից և դիմակի կրման որակից, ինչ նշանակում է, որ օրինակ կարելի է որակով դիմակը կրել անվորակ ձևով, և դա այն արդյունքը չի ունենա, և ոչ բարձր որակի դիմակ կարելի է կրել որակյալ ձևով, և դա արդյունք կունենա այդ պարագայը։ Ասենք, եթե ենթադրենք, ասենք, նույնիսկ եթե մեր դիմակի արդյունավետությունը 40% է, նկատի ունենք դիմակի որակը, բայց նրա կրման կարգապահությունը 100%, այդ վատ դիմակով մենք կարող ենք ըստ էության զրոյացնել կորոնավիրուսի նոր դեպքերի հաստատումը։ Եվ հիմա մենք այս խնդիրը քննարկելու արդյունքում կայացրել ենք հետևյալ որոշումները։ Որոշում համար առաջին, որը պարետատունը այդ որոշումը դե յուրեքը ձևակերպի, առաջինը հետևյալն է,
vor arreftri bolul masna chisnere, anca chinez gătnavelu vairis, petca linen dimakov. Asim că iete vorve, mecă vorve te, vorve bane arnum, vorve bane gnum, iev gnove, iev vacearov, partadir petca linen dimakov. Asim că micev hima, ais canonă gorțume, respes asat. Voroșaki tarasnerum, pak arreftri kentronnerum, shukanerum yev aylan, bats kani vor esteh batsarutyunneri depkere mi khich shat en linum, menk voroshetsin vor kanona ke gortsi hetevial kerp. Bolor en tegherum vorteh ka arreftur, aisinkan meka arnum a menk myusa gnum e, es arreftri protsesa yerkusn el petka linen dimakov. Voreve meki dimakov chlinela berum e խստիվ վարչական պատասխանատվությամբ։ Հաջորդը, դուք գիտեք, որ միջև հիմա սահմանված էր, որ տաքսիների մեջ, եթե վարորդից բացի այլ մարդ կա, պետք է այդ մարդը և վարորդը լինեն դիմակներով։ Հիմա այդ կանոնը մենք լրացրել ենք հետևյալ կերպ։ Ընդհանրապես ավտոմեքենաները դիտարկում ենք որպես փակ տարածք, և ավտոմեքենաների մեջ մեկից ավելի մարդու առկայության պարագայում բոլորը առանց բացառության, անկախ դրանից նույն ընտանիքի անդամ են, նույն ընտանիքի անդամ չեն, ավտոմեքենայում որևէ տրանսպորտային միջոցում մեկից ավելի մարդ կա, ուրեմն բոլորը առանց բացառության պետք է լինեն դիմակով, և դիմակով չլինելը բերելու է խստագույն վարչական պատասխանատվությամբ։